Պարոն Աբրահամյան, առավոտից ուզարկություններ են տեղի ունենում տարբեր մարդկանց տներում, ուզարկել են հայտնի հոգևորականների տները, ինչ նպատակ է սա հետապնդում, նաև համացանցում ինչ-որ պլան էր տարածվել, ըստ որի նաև Բագրատ Սրբազանի միջոցով պետք է հեղափոխություն, իշխանապողություն իրականացվել, ինչի հետ սա կապելի։ Անկեղծ ասած այն շակերտավոր հեղաշրջման պլանը, որը հրապարակվեց եւ հրապարակվեց իշխանության հայտնի կայքում, ըստ էության անոց էր անում հետագա ձեռբակալությունների։ Իհարկե ես չափազանց լավատես էի ու չէի կարծում, որ ընդհանուր մինչև ահաբեկչության հոդված այստեղ գդրվեր, բայց իշխանությունը, ինչպես ասում են, բոլոր սպասումները միշտ փորձում է առաջ անցնել սպասումներից եւ այս իրավիճակում կարող եմ ասել, որ անչափ աղանդից զուրկ սցենարիստներ են արդեն աշխատել, որովհետեւ քննչական կոմիտեի հաղորդագրությունը եղած այսօրվա մեր իրողությունների եւ հատկապես այդ մարդկանց վերագրվող հանցանքների հետ որևէ առնչություն պարզապես չուներ։ Ես այստեղ խնդիրը այնքան այնտեղ չեմ տեսնում, որ խնդիր կա ահաբեկելու եւ այլն, ես տեսնում որ իշխանությունը նպատակ ունի հանրային քաղաքական եւ տեղեկատվական օրակարգ պահելու։ Իշխանությունը անկախ այն հանգամանքից, երբ որ դաշտում հայտնվում են այլ օրակարգեր, սկսած անվստահության գործընթացից կամ ընտրությունների հետ կապված տարբեր քննարկումներից, իշխանության համար դա խնդիր է, որովհետեւ ինքը կարծում է, որ իշխանությունը պահելու գլխավոր նախապայմաններից մեկը հանրային քաղաքական օրակարգին տեր կանգնելն է եւ փորձում է տարբեր միջոցառումների, այդ թվում այդ հայտնի նաեւ գրեհիկ բառապաշար Facebook-յան այդ բառապաշարի միջոցով փորձում է անընդհատ բոլոր հոսքերը բերել իր ընտանիքի, իր քաղաքական թիմակիցների շրջանակ։ Հիմա սա այդ օպերացիաներից մեկն է, որովհետեւ գիտեք բոլոր տրամաբանական սահմաններից դուրս է ներկայացված այդ քննչական կոմիտեի ներկայացված ցանկով մարդկանց վերագրել ահաբեկչություն, նաև այնտեղ որոշակի դետալացում է նկարագրական մասը դրված, երբ փորձել են առավել մարդկանց համար, այսպես ասեմ, հավատալի դարձնել, բայց բնականաբար դրանից իրողությունը որևէ ձևով չի փոխվում։ Այսինքն բախերն են հիմնականում, նաև այսպիսի կարծիքներ կան, որ Թուրքիա կատարած այցից հետո գուցե նոր ինչ-որ զիջումներ են նախապատրաստվում, դա է նաև պատճառը, որ այսպես բռնաճնշումներ են սկսել։ Իշխանության թուրքական օրակարգը, որի ամենավտանգավոր հանգամանքը դա Թուրքիային այս ռեգիոնում նայող նշանակելն է, բնականաբար մեր հասարակության շրջանում, եւ դա ոչ միայն քաղաքական շրջանակներն է վերաբերում, բավականին մեծ ռեզոնանս է առաջացրել եւ ստեղծված իրավիճակում բնականաբար իշխանությունը մի կողմից փորձում է իր այդ թուրքական ուղղությունը առաջ քաշել, որտեղ դա է համարում իր իշխանության երկարակեցության գլխավոր գրավականը, մյուս կողմից բնականաբար մեր հանրության շրջանում կա մեծ դիմադրություն այդ թեմայի, որովհետեւ մարդիկ հասկանում են թե ըստ էության ինչ է տեղի ունենում եւ ստեղծված իրավիճակում փորձում է նաեւ մարդկանց մեկուսացնելու, տարբեր հոդվածներ դնելու, քրեական տարբեր գործեր կախելը փորձում է դիմադրության ներուժը առասարակ խաղեց հանել։ Հիմա գիտեք, շատ դեպքերում երբ մարդիկ գնում են 5-6 ամիս նստում, հետո գործերը կարճվում են, հանրությունը արձանագրում է, որ տեսակ գործերը կարճվել, բոլորը գնում են իրենց գործերով, բայց շատ չի վերլուծում, թե այդ մարդիկ, ովքեր 4 ամիս, 6 ամիս կամ 1 տարի դուրս են մնացել process-ներից, մեկուսացվել են, անհարկի մեծ գումարներ են ծախսել նաև իրավական գործընթացների այդ սպասարկելու համար, ինչպիսի զրկանքներ են կրել եւ իրականության մեջ նման բաները շատ դեպքերում նաև մոռացում են։ Հիմա իշխանությունը փորձում է պետական մեքենան օգտագործել, պետության փողերը այս տեսանկյունից վատնել, դատական իրավական համակարգի միջոցով մարդկանց ծանրաբեռնել այլ թեմաներով, որպեսզի հնարավոր չլինի այսպիսի քաղաքական կարևոր փուլերում եւ նաեւ 26-ին ընդառաջ զբաղվել այն կարևոր օրակարգային հարցերը, որը այսօր կախված է մեր երկրի գլխին եւ ինչը նաեւ հանրային քաղաքական տեսանկյունից այն սպասված process-ներն են։ Աբրահամյան Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովի ամբիոնից սպառնում էր KGB-ի պատվարները լցնել, կարծես թե դեռնամուխ եղել էր գործի։ Ինչ սպասենք, հա, հետագա ուր կարա հասնի այս ամեն ինչը։
Նախ այս 7 տարիների ընթացքում տարբեր դրսևորումներով այս իշխանությունը ցույց է տվել, որ օրենք սահմանադրությունը իր համար գոյություն չունի, կա իր համար այդ պայն դրված քաղաքական նպատակ, շատ դեպքերում դա նույնիսկ քաղաքական չէ, դա շատ դեպքերում նույնիսկ իշխանության կմահաճույքով է դրսևորվում, եւ այդ պարագայում իրենք ցանկացած գնով շեշտում եմ, իրենց համար կարևոր չէ, դա սահմանված է օրենքով կազմականության, թե ոչ, գնալու են այդ ճանապարհով։ Հիմա ազգային ժողովում հնչած այդ հայտարարություններից հետո նաև միջնորդություններ ներկայացվեցին դեմոկրատիկ պատգամավորներին անձեռնամխելիություններ զրկելու մասով, դրանից հետո տարբեր մարդկանց ոստիկանությունը զրույցներ էր հրավիրում, այն մարդկանց ում հետ վեճ էր եղել, դա դուրս էր իհարկե քաղաքական վեճի հետ մարդկանց ուղղությամբ իրավապահներ էին ուղարկում եւ այլն։ Այս իրավիճակում ամենազավեշտալի վիճակը իրավապահ համակարգինն է, որոնք մեր երկրում աճող հանցագործության պայմաններում զբաղված են քաղաքական գործերով եւ զբաղված են երկրի կառավարչի, այսպես ասած, նախասիրությունների իրացմամբ։